Մի հատ էլ շատ հայկական ու շատ տարածված պոնտ կա է ծանրացնելը, որ զանգում ես Խադավիկին, ասում ես աղբեր ես, կալոտք ես պտի փոխվի, ինչ կարժենա, ասում աղբեր սենց չեմ կարա ասում, պտի բերես մի հատ նայեմ, ինչը չես կարա ասես, կալոտքի գինն է գիտես, քո փոխելու գինն է գիտես, խես ծանրացնում, որ ավտոն տանում ես իրա մոտ նայումա, ասում աղբեր սենց չեմ կարա ասում, պտի թողես, այդ խախանդվեմ նայեմ, թողում ես իրա մոտ խախանդվում նայումա, հետո գնում ես ասում աղբեր, սենց չեմ կարա ասեմ, պտի դիագնոստիկա անեմ, դիագնոստիկա ես անում անգլերեն մի ուրիշ բան ա տպում, վեկալում ասում աղբեր, սենց չեմ կարա ասեմ, պտի տանես թարգմանես, որ զանգում ես թարգմանիչին, ասում ես, ներեցեք մի էջ ինչքանով կթարգմանեք, ասում աղբեր, սենց չեմ կարա ասեմ, պտի բերես նայեմ, պատկերացնում եք գնայի սրտաբանի մոտ ու նույն բան ասեր, աղբեր, սենց չեմ կարա ասեմ, պտի սիրտը թողես աղբեր, ես երկու օրը խախանվեմ նայեմ, էդի մեր հայկական իրականությունն է ժողովուրդ, այն որ իրա գործից գլուխ չի անում, բայց հենց քաղաքականությունից հարց դուր, ապերետի տես չպտի արվեր, պտի ազգային ժողովը ցրեին, ցամարադրությունը փոխեր, չորս կետը թույլ է տալիս, հետո օլիգարխներին ասեին եկեք ներդրումներ արեք, իսկ ես դիվանը որ բարձրացնեք 9-րդ հարկ ինչքան կարժենա, ապերետի տես չեմ կարա ասեմ, պտի այդ դիվանը բերես նայ։ Really wanna know who I is and who I be. They stop and stare when they see me. If instead of once, no more.